Ուրեմն այսօրվա ժողովրդից շուկան։ Այսօրվա օրենքի նախագծի հետ է կապված։ Դու գիտեք այսօր որ քննարկվել է եւ այն ինչպես որ մենք կռահել էինք, այդպես էլ կա։ Նախաձեռնությունը նրա համար է, որ թույլ չտան վարչապետի հրաժարականի միջոցով խորհրդանցրել, եւ հետեւաբար նրանք նաեւ երկրորդ քայլն են արել, հիմա արտահերտ նիստ են հրավիրել, որպեսզի այդ նախագիծը ընդունեն։ Միայն այդ հարցով եւ ըստ էության մենք քիչ առաջ ենք տեղեկացվել դրա մասին։ Մենք ստորագրությունները չենք տեսել, ես ենթադրում եմ, որ համապատասխան թվով ստորագրություններ կան հավաքված։ Հիմա դալիճ գնանք, գրանցումից կերևանք։ Պարոն Մարուկյան, վարչապետը արդեն հրավիրել է հանրահավաք։ Մենք չենք գրանցվելու։ Մենք այստեղ ենք, որ տեսնենք, որ հանկարծ հավելյալ գրանցում կամ հավելյալ ցայների հաշվարկ չիրականացվի։ Հիմա դուք մենք ամեն ինչին միացած ենք։ Պարոն Մարուկյան, մենք մարդկանց կոնջերարել հավաքվել, հա, փողոցում հավաքված են, հնարավոր համարում եք արճակատում։ Չեմ կարծում, որ արճակատում կլինի։ Իսկ դա հնարավոր է կանխել։ Ինչ են։ Կանոնակարգի կանոնակարգ օրենքի համաձայն, եթե մենք չգրանցվենք եւ ելի падգամավորներով դեմ են չգրանցվեն, ապա այդ պարագայում հնարավոր է, որ քվորում չապահովի։ Միակ տարբերակը թույլ չտալու, որ ընտրվի, քվորում չապահովելն է, ինչը մենք եկել ենք որ անենք։ Պարոն Մարուկյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ նրանք, ովքեր կողմ կքվյարկեն այս նախագծին, այս փոփոխությունների նշանակում է նրանք հակահեղափոխական են, կիսում եք արդյոք քննադատական։ Դե ըստ էության ցարվում է, որ վարչապետի իրավարականով խորհրդանը չուսավի, չկա, ըստ էության տեսնում ենք, որ հիմա սա կոնկրետ գործողություն է, որ խորհրդանը չլուծարի։ Պարոն Մարկյան, դուք էլ կգնաք կմիանաք պարոն Փաշինյանին։ Ժողովուրդ ջան, ես այսօր Փաշինյանի հետ մի ժամ զրուցել եմ, ոչ մի խնդիր չունենք, ամեն ինչին միացած ենք, որևէ խնդիր չկա։ Պարոն Մարկյանի հարցը, դուք ինչ եք կարծում, ես այսինքն պնդելը, որ չանցկացվեն արտահերտ ընտրություններ սեղմ ժամկետներ, նաև հետագայով ինչ որ գործողություններով է պայմանավորված, օրինակ վարչապետին անվստահություն հայտնել եւ այլն։ Դե հիմա եթե նման, եթե այդպիսի վտանգներ չկային, ուրեմն այս օրենքը չպետք է լիներ։ Քանի որ այս օրենքը կա, դա նշանակում է, որ process-ներ կան։